Leukemiai uriscaini vandutyuneri vichakagrutyuna Hayastanum mntahokich e. Aryunabanakan kentroni dispanser bajanmukum haskvume 200-its aveli leukemiaiov hivand. Hivandutyan arachin kankhargelit mijotsa kimioterapian e. Pokh patvastum e yekrord phrkogakn e, sakayn bzhgkakan ais michavutyan hamar panjume 200.000 euro. Inch'e mer orerum dzhvar te hnaravor lini haythaytel terevs miayn barerarneri oknutyam. Uruzcain hivandutyunerov yev leukemiaiov yerekhaneri hamar naman kentroni batsuma hrashki e havasar. Onkologia yev gematologia khntirnere միշտ գտնվում են հանրապետության նախագահի ուշադրության կենտրոնում եւ հանդիսանում են նախագահի ռազմավարական ծրագրերից առողջապահության ոլորտում եւ համապատասխան հանձնարարական կա որպեսզի մենք մոտ ժամանակահատվածում 12 թվականի ընթացքում համատեղ համաշխարհային բանկի հետ միասին ստեղծենք մանկական օնկոլոգիայի մանկական գեմատոլոգիայի եւ մանկական օնկոգեմատոլոգիայի ժամանակակից կենտրոն Հիվանդության ախտորոշում ճարագայթային թերապիա, վիրահատություններ, անհրաժեշտ միջոցառումներ։ Նախատեսվում է բուժման ամբողջ փուլն այսպես իրականացնել Հայաստանում։ Նպատակը իրականացնելու հեռանկարները տեսանելի են, փաստում է առողջապահության նախարարը։ Դա մենք անում ենք նրա համար, որպեսզի մեր հիվանդները, մեր երեխաները կարիք է լինելու դեպքում չունենան այդ դժվարությունները եւ ստիպված լինեն մեկնել այլ երկրներ համապատասխան բուժում ստանալու համար։ Եվ ես համոզված եմ, որ մոտ ժամանակաշրջանում մենք իրականացնենք այդ բոլոր ծրագրերը, որոնք որ դրված են մեր հանդեպ հանրապետության նախագահի կողմից։ Համալրված կլինի նորագույն տեխնոլոգիաներով, նորագույն սարքավորումներով եւ բարձրակարգ մասնագետներով եւ ոչ մի բանով չի զիջելու նման կլինիկաներում, որոնք գտնվում են Գերմանիայում եւ Իսրայելում, որտեղ հիմա մեր երեխաները ստիպված են բուժվել։ Կենտրոնն առաջինն է լինելու անդրկով կասում, իսկ բաժամունքի լիարժեք գործարկման ոսկրացուցի փոխպատվաստումը լիովին հնարավոր կլինի իրականացնել։ Ծրագրի նվազագույն արժեքը 10 միլիոն դոլար է։ Հարություն Քուշկյանը հավաստիացրեց, որ արդեն գործակցության հեռանկարներ կան Մոսկվայի մանկական հեմատոլոգիայի նորաբաց կենտրոնի հետ, թե հետազոտական և թե կանխարգելման առումով։ Ինչը նշանակում է, որ ստեղծվելի կենտրոնը Ռուսաստանի մասնաճյուղ կարող է համարվել։ Մենք մեր բոլոր ուժերը պետք է համախմբենք, որպեսզի հանրապետությունում լուծենք արյան հիվանդություններով չհարուրակ նորագույնացնելով հիվանդների բուժօգնությունը, եւ բոլոր լաբորատորիաների աշխատանքը, եւ բոլոր բժիշկների աշխատանքը, եւ բարեգործական բոլոր կազմակերպությունների աշխատանքը պետք է համախմբվել մի կենտրոնի շուրջը։ Հիվանդության բուժումը ծախսատար է հատկապես դեղորայքի եւ բուժսարքավորումների առումով։ Մինչդեռ մայրաքաղաքում անհավանական թվացող կլինիկայի ստեղծումից բացի կարիք է հասարակության շրջանում բարձրացնել վստահությունը հիվանդության բուժման նկատմամբ։ Այնպես որ մասնագիտական եւ նյութական բոլոր հեռանկարները կան, որ առաջին տիկին Ռիտա Սարգսյանի հովանավորությամբ Նվիր իր կյանքի հիմնադրամի միջոցով ուռուցքային հիվանդություններով եւ լեյկեմիայով տարապող երեխաների բուժման համար Երևանում ունենան կլինիկա, որի հիման վրա կստեղծվի ոսկրացուցի փոխպատվաստման կենտրոն։ Գեղանուշ Աբրահամյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։